1 1 1 էլ 2 2։ Գրել ա քեզ առողջություն, ախպեր ջան, բայց բեր դու դեղագետներին ու բժիշկներին մի խանգարի, էլի։ Մեռնեմ քեզից, չեմ ուզում խանգարած լինեմ, ախպեր, էլի սպիտակ խալաթ չեմ հագել, Հիպոկրատի երդումը տված չի, բայց որ օգնում ա, օրինակ, ոնց չէ, հիմա ասենք կոկորդս ցավում ա, ոնց մի հատ տրախիսան չգցեմ բերանս, ախպեր ջան, որ պրծնի էլի էս վիճակը, չցավա։ Ճիշտ ա, ինչ վերաբերում ա դեղին, պիտի միշտ լինի բժշկի ցուցում, էդի պարտադիր ա։ Բայց մարդիկ հարցնում են, ես էլ պատասխանում եմ։ Հəy, օրինակ, մեր աղբոր նկարողի կոկորդն էլ ա ցավում։ Չտամ մի հատ խմի, աղբեր։ Հա՞։ Ասենք թո ցավա, տոշնյա, խմես, չէ, մեռնեմ քեզի։ Արի։ Ահա, նայ։ Այ այնքան էժան բան ա։ Էսի ոնց որ խասիաթ ա դառը, կոնֆետի տեղն ենք սկսել ուտել։ Շատ հավեսով հովացնում ա, գցում ա տեղը, էլ ոչ մի կոկորդի ցավ, մոկորդի ցավ չես ունենում։ То, что доктор прописал։ Հարցրա քո բժշկին, նոր օգտագործի, հետո ինձի չասես, էն շին հենց հա, իմ բժիշկը ինձի ասել ա, օգտագործի, օգտագործում եմ, ախպեր։